Հարգելի ռադիո լսողներ, 106 եւ 5 հաճախականությամբ դուք լսում եք լրատվական ռադիոն կամ մեզ դիտում եք մուլտիմեդիա հարթակում։ Մենք սկսում ենք Թարմ ուղեղով հաղորդումը, այսօր զրուցելու եմ ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Երկար դադար ունեցանք ձեզ հետ զրույցների թեման, կարծեք թե կուտակվել է, մի քիչ քննարկենք, բայց ուզում եմ ամենավերջից սկսենք։ Վերջին հայտարարությունը այն էր, որ Տավուշի 6 գյուղերում պիտի ռուսական, այսպես ասած, սահմանապահներ նորից լինեն։ Ուր է տանում ես ճանապարհ մեզ, պարոն Հովանիսյան, ինչ ենք սրանով մենք կանխանշում մեզ համար։ Իրականում բանից պարզվում է, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության սահմանին, ինչպես օրինակ Թուրքիայի հետ, Թուրքիայի Հանրապետության հետ սահմանին տեղակայված են ռուս սահմանապահներ, պարզվում է, որ Ադրբեջանի Հանրապետության հետ ևս սահմանին պետք է տեղակայվեն գոնե այս շրջանում ռուս սահմանապահներ։ Սակայն թե ինչու այդպես, դժվարանում եմ պատասխանել, որովհետև ինֆորմացիան շատ քիչ է, և իրականում ես էլ ցանկություն չունեմ ոչ պաշտոնական ինֆորմացիա կամ ենթադրությունների վրա հիմնված ինչ-որ հայտարարություններ կատարել, բայց այնուամենայնիվ ենթադրում եմ, որ այս ամենը տանում է նրան, որպեսզի սահմանի այդ հատվածում ևս Ադրբեջանը չգնա որևէ սադրանքի, ենթադրում եմ այդպես, և նաև ենթադրում եմ, որ հնարավոր որոշակի սահմանազատում և սահմանագծում իրականացնելու դեպքում, եթե տեղի ունենան այդ Կրեմլում հնչեցված ցավոտ փողզիչումները, ապա այդ ցավոտ փողզիչումները չդառնան նոր բախման արդյունք կամ նոր բախման պատճառ։ Իսկ այդ ցավոտ փողզիչումները կոնկրետ Ադրբեջանի համար ինչ նշանակություն են, ինչ կարող են նրանք զիջել։ Գիտեք, Տավուշի մարզում բավականին հետաքրքիր իրավիճակ է, հա, ես ուսումնասիրել եմ այդ հատվածը, և պարզ է դառնում, որ առնվազն 3-4 գյուղ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող կամ Ադրբեջանի Հանրապետության տարածքում գտնվող 3-4 գյուղ ադրբեջանաբնակ այսպես կիսվում են և արժանանում են մեր շուրնուխի ճակատագրին և անցնում են Հայաստանի Հանրապետության վերահսկողության տակ։ Նույնիսկ որոշակի միջամայնքային ճանապարհներ ևս անցնում են Հայաստանի Հանրապետության վերահսկողության տակ, բայց այնպես չէ, որ սրանով է սահմանափակվում Հայաստանից ևս որոշակի սահմաններ։ Ես նկատում եմ բաց աղբյուրների համադրմամբ այս ամենը, այլ ոչ թե ինչ-որ քարտեզների հղմամբ, այլ բաց պարզապես այդ Google Map-ով, որով առաջնորդվում էր Ադրբեջանը, երբ Եղարքունիքում ես Սյունիքում էր տեղավորվում։ Այս առումով բավականին ցավոտ է լինելու Ադրբեջանի համար, որովհետև այդ ենթակառուցվածքները, այդ գյուղերի մի մասը կամ վարելահողերի մի մասը, որոնք որ անցնելու են Տավուշի մարզից Հայաստանի Հանրապետությանը, Ադրբեջանի Տավուշի մարզի հատվածում Հայաստանի Հանրապետությանը Ադրբեջանից, ենթադրում եմ, որ բավականին վտանգավոր է նաև Ադրբեջանի համար և Ադրբեջանի իշխանության հետագա այսպես անտրտունջ կառավարման համար, որովհետև հիմա գիտենք բոլորս էլ, իրենք հաղթանակի դափնին են վայելում, և կարծես թե այդ դափնիների շլացած այսպես ոչ մի բանի առաջ կանգ չեն առնում։ Պարոն Հովանիսյան, եթե սադրանքներից ենք խոսում, մենք պիտի հստակ արձանագրենք, որ որտեղ էլ ռուսական զորքը կանգնած է եղել, մենք տեսել ենք, որ միշտ չէ, որ 100%-ով անվտանգության ապահովում ենք մենք տեսել։ Վերջին լուրերից էր նաև այն, որ Արցախում անօթաչու թռչող սարքերով արդեն պաշտպանության բանակի մարտական դիրքերի ուղղությամբ հարված հասցվել։ Այս դեպքում, եթե մենք անվտանգության հույսը դնում ենք ռուսական բանակի վրա, որքանով ենք վստահ, որ մեր անվտանգությունը իսկապես ապահովվելու է, հատկապես հիմա, երբ Փաշինյանն էլ հայտարարում է, որ մենք հայ-ադրբեջանական ամբողջ սահմանով պիտի ռուսական զորք կանգնեցնենք։ Գիտեք, ես պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը ինչ վիճակում է լինի, ինչ իրավիճակում է լինի, ինչ ֆինանսական և տնտեսական վիճակում է լինի, պետք է իր ազգային բանակը պահի, լավ պահի և զարգացնի բանակը, որովհետև Հայաստանի Հանրապետության անվտանգության միակ երաշխավորը դա հայկական բանակն է, և չի կարող այլ պետության բանակ կամ էր փոխարեն կռվի կամ էս պաշտպանի, որովհետև այդ պետությունը իր շահերն է վերջի վերջո սպասարկում տվյալ տարածաշրջանում, և իր աշխարհաքաղաքական շահերից ելնելով կարող է ինքը օրինակի համար մեկ գյուղ կամ մեկ ճանապարհ զիջել, իսկ մեկ գյուղ մեկ ճանապարհը այլ պետության համար դա պարզապես աշխարհաքաղաքական խաղերի զիջում է, իսկ մեզ համար դա հայրենիք է և դարերից եկած այսպես հող է, և դրա վրա ապրող իրենց բարբարով, իրենց ենթամշակույթով տարածք է, այնպես որ սխալ է Հայաստանի Հանրապետության
պաշտպանությունը հանձնել որևէ երկրին եւ դա վտանգավոր է։ Բայց մյուս կողմից մենք չպետք է սվիներով ընդունենք երրորդ երկրի կամ երկրորդ երկրի ընդգրկվածությունը մեր պաշտպանական համակարգում, եթե մենք ճիշտ լինենք եւ ճիշտ հարցադրումները եւ պահանջները ներկայացնենք, ապա մենք կարող ենք դրանից պարզապես օգուտներ քաղել եւ կարող ենք դրանից մենք օգուտներ ունենալ։ Տվյալ դեպքում, եթե մենք իրականում ամբողջությամբ հանձնում ենք եւ մեղքը արդեն որպեսի մեղքի զգացում էլ չունենանք եւ հետագա սադրանքների դեպքում ասում ենք, ինչ մենք չենք պաշտպանում, տվեցինք իրանք, թող իրանք դրա մասին մտածեն, պատասխանատվությունը գցում ենք իրենց վրա, այո, գցում ենք ուրիշի վրա, դա արդեն պետք է խոստովանեմ, որ այդքան էլ բարոյական չէ սեփական ազգի նկատմամբ։ Իսկ սրատակ կարող է այլ բան թաքնված լինել, օրինակ մենք այս պահին ժամանակավորապես մեր սահմանները վստահում ենք ռուսական կողմին, մենք փորձում ենք ուժեղանալ, ժամանակ ստանալ սրանով։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանության միտումը այն է, որ հայկական բանակը դարձնի պրոֆեսիոնալ բանակ, և ես կարծում եմ, որ այս պրոֆեսիոնալիզմի գնալու և հասնելու համար որոշակի ժամանակահատված է հարկավոր, որոշակի իրավիճակի կայունացում է հարկավոր, և այդ իրավիճակի կայունացումը, ես ենթադրում եմ այդպես, իրավիճակի կայունացումը այն է, որ այս X ժամանակահատվածում, սահմանի X հատվածը, որ քանի որ վտանգավոր է, տրամադրենք երկրորդ երկրի վերահսկողության նտանք եւ իրենք պահպանեն այդ հատվածը, միչեւ որ մենք բանակը կարողանանք բերել հարցնել մի այնպիսի աստիճանի, որը որ կոչվում է պրոֆեսիոնալ բանակ։ Պարոն Հովանեսյան, այս պահին ուզում եմ հասկանալ, ռուսական կողմից մեր հանդեպ տրամադրվածության փոփոխություն նկատում եք դուք պատերազմի ավարտից հետո, կարծեք թե միայն Թուրքիայի, Ադրբեջանի օգտիներ ամեն բան արվում, բայց այսօր ինչ-որ փոփոխություններ կարծեք թե նկատելի են դուք որպես փորձագետ, ինչպես դա կմեկնաբանեք։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը տվյալ դեպքում կարծում էր, թե Հայաստանը այլընտրանք չունի իր վտանգային առումով եւ տնտեսական առումով, եւ ուզած թե չուզած Հայաստանի ճակատին գրված է, որ պետք է Ռուսաստանի հետ ճանապարհ գնա, բայց քանի որ վերջի շրջանում ակնհայտորեն նաեւ ակտիվացել է արևմուտքը, ինչու՞ չէ, նաեւ Եվրոպան տարածաշրջանում եւ հետաքրքրվածություններ ունեն եւ հայտարարություններ են տարածում, Ռուսաստանը վերջի վերջո կարծես թե հասկացել է, որ այդքան էլ այդպես չէ, եւ հնարավոր է, որ Հայաստանի նման կարևոր ռազմավարական դաշնակցին, նկատի ունեմ թե տարածքային առումով, աշխարհակաղակական եւ ընդհանրապես թե պատմական առումով, իր ձեռքից բաց թողել, եւ նույն Վրաստանի օրինակով կարող է, որ Հայաստանը այլևս չդիտարկվի Ռուսաստանի համար կարևոր ռազմավարական դաշնակից։ Տեսեք, Եվրոմիությունը բավականին խոշոր գումար տրամադրեց, և Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանն է բավականին ակտիվ այսպես մարզային շրջագայությունների մեջ, ընդ որում այն մարզերում, որոնք որ վերջին շրջանում աշխարհի ուշադրության կենտրոնում հայտնվել են հենց այն առումով, որ բախվում են ռազմական, այսինքն վերջի վերջո կարծես թե Ռուսաստանը հասկանում է, որ այդքան էլ այդպես չէ, և Հայաստանի ճակատին գրված չէ, որ հավերժ պետք է լինի Ռուսաստանի հետ կարևոր ռազմավարական դաշնակցի կարգավիճակով կամ գոնե չակերտներով կարգավիճակով։ Այն որ օգնություն է տրամադրվում, այն որ այցելում են լարված կետեր, դա ինչ նշանակություն ունի նրանց համար, այս պահին ինչ ուզում են պարզապես մեր ցավը մեղմել, թե իսկապես ցանկություն կա օգնել Հայաստանին։ Գիտեք, ցանկացած երկրի համար, հատկապես գերտերությունների համար կարևոր են ցանկացած քայլերը, մեսիջները, որոնք որ իրենք իրականացնում են, եւ այս դեպքում եւս իր մեջ մեսիջներ է պարունակում այս ամենը, եւ այստեղ ոչ այնքան մեր ցավը մեղմացնելու, այլ պարզապես ես կասեմ, մեր ցավի վրա իրենց համար դիվիդենդներ շահելու գործընթաց է գնում, որովհետև եթե մտածում են մեր ցավը մեղմացնելու մասին, ապա պատերազմի օրերին պետք է շատ կոշտ, կտրուկ հայտարարություններ անեին, հենց նույն արևմուտքը, հենց նույն Եվրոպան, ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի հաշվով, եւ ընդհանրապես պետք է կոշտ հայտարարություններ այսպես տարածեին արգելված զենքի օգտագործման հետ կապված, քաղաքացիական բնակչության եւ քաղաքացիական բնակավայրերի օբյեկտների ռմբակոծության, հրտիրակոծության հետ կապված։ Այս դեպքում պարզապես իրենք փորձում են մեր սենտիմենտալ, հա, այսպես հարցերին ուշադրություն դարձնել, և փորձում են իրենք
ավելի լավը Երևան։ Տեսեք, օրինակ Զասը Եռաբլուր այս կատարեց եւ մենք բոլորս ասում ենք էմոցիոնալ կողմից են։ Այո, եւ ասում ենք, տեսեք, գնաց Եռաբլուր եւ այլն կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը գնում է Տաթև, այսինքն այն հատվածները, որոնք որ վտանգված են, Տաթև է գնում ճանապարներով, որոնք որ վտանգված են, եւ ընդհանրապես Սյունիք է գնում, որը որ վտանգված է ճանապարհի առումով, եւ ինքը նկարները հրապարակում դեռ մի բանել հրավիրում է եւ դեռ մի բանել ուրախանում է, այսինքն փորձում են մեզ նաև այստեղ մեր էմոցիաների հետ խաղալ, բայց իրականում իրենք աշխարհակրական տպավորությունը, որ իրենք իրենց մեջ մեսիջներ են ուղարկում իմիա։ Մրցավազքի մեջ են։ Մրցավազքի մեջ են եւ իրենք աշխարհակաղակական հարցեր են այստեղ լուծում։ Պարոն Հովանիսյան, Պաշտպանության նախարարը վերջերս հայտարարեց, որ մենք ցանկացած սադրանքի պիտի համաչափ արձագանքենք ուժերի ներածին չափով։ Այս հայտարարությունները ինչ նշանակություն են։ Պարզապես ընկալենք որպես օթում կրակոցներ, թե ընկալենք որպես իսկապես պատրաստ վիճակ, իսկապես պատրաստ դիմակայելու այդ ամենին։ Նախարարը նաև բացահայտ հրաման տվեց, հրամայեց, որ ցանկացած սադրանքի դեպքում հրամայում եմ կրակել։ Ընդհանրապես նմանատիպ հրամանները եւ հայտարարությունները դրանք լինում են ներքին, եւ տվյալ դեպքում այս հրամանը կամ հրամանները ես դիտարկում եմ որպես մեսիջներ արտաքին խաղացողների համար, եւ ոչ այնքան Ադրբեջանի համար, որովհետեւ ակնհայտ է, եթե լինեն սադրանքներ, պետք է կրակենք, այլ որքան որ այն միջնորդների կամ այն խաղացողների համար, ովքեր որ այս հակամարտության ողջ ընթացքում իրենց դերակատարություն են ունեցել։ Այսինքն, մենք հասկանում ենք, որ այսպես երկար չի կարող լինել եւ կրկին լինելու է ռազմական բախում, եւ մենք պաշտպանելու ենք, այսինքն, մենք արդեն բացահայտ գնում ենք ուժի գործադրման մասին հայտարարությունով, քանի որ կարծես թե Ադրբեջանը մի կողմից հայտարարում է, որ խաղաղ պայմաններով է պատրաստվում հարցը լուծել, բայց մյուս կողմից հայտնվում է սադրանքները իրականացնում եւ հայտնվում է այս հանրապետության տարածքում։ Եվ այս դեպքում այս մեսիջները պաշտպանության նախարարի շատ ավելի շատ արտաքին լսարանի համար էր եւ արտաքին ուժերի համար, ովքեր որ այս տարածաշրջանում խաղացողի դերակատարություն ունեն։ Բայց այդ հայտարարությունների հետևում կարող ենք տեսնել ինչ որ կողմից աջակցություն, որ օրինակ Արևմուտքը մեզ սատարում է, ասում է, ասեք մենք ձեր մեջքի հետևում կանգնած ենք, թե պարզապես մենք ինքնուրույն այդ որոշումը կարող ենք կայացնել։ Ճիշտն ասած, մենք այժմ չենք գտնվում այնպիսի քաղաքական անկախության մեջ, կամ որ այնպիսի մի անկախ ստատուսի մեջ, որ մենք կարողանանք նմանատիպ հայտարարություններ անել առանց խորհրդակցելու, առանց գոնե կամ նախապես զգուշացնելու եւ ասելու։ Կարծում եմ, որ գոնե խորհրդատվություն եղել է, ոչ թե հայտարարություն անելու մասով, այլ եղել է խորհրդատվություն, որ մենք այս քայլերը կձեռնարկենք, եթե այսպես լինի։ Ապա նոր եղել է հայտարարություն։ Պարոն Հովանեսյան, ուզում եմ կրկին անդրադառնանք ԶԱՍ-ի այցին Հայաստան։ Այս այցը կրկին մեսիջ էր պարունակում իր մեջ եւ այն հայտարարությունները, որ պաշտպանության նախարարի կողմից հնչեցին, դուք ինչպես կմեկնաբանեք։ Իրականում սա, ես կարծում եմ, բավականին հետաքրքիր մեսիջներ, եւ կարծում եմ, որ սա պարզապես ուղախոսություն էր եւ ճիշտ եւ պարզ խոսքը առանց դիվանագիտական բառախաղերի ասվեց եւ ողջունելի է իհարկե, եւ ողջունելի կլինի առավել եւս, եթե այդ ամենը կրկնվի Ռուսաստանի Դաշնությունում Ռուսաստանի պաշտպանության նախարարի հետ հանդիպման ժամանակ, որովհետեւ վերջի վերջո մենք պետք է պարտվել ենք, բայց մենք պետք է այդ պարտությունը տանենք արժանապատվորեն, եւ այնպես չէ, որ պարտվել ենք եւ աշխարհը վերջ հուլ է եկել, եւ մենք պետք է կարողանանք այդ ամենից դուրս գալ։ Իսկ դուրս գալու միակ ճանապարհը այդ արժանապատիվ հայտարարությունն է եւ արժանապատիվ կեցվածքն է։ Այս դեպքում ես կարծում եմ, որ չնայած այն բանին, որ արդեն բազմաթիվ անգամ ասվել է, որ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի այցը ուշացած էր, հայտարարությունը ուշացած էր եւ այլն, առաջնագիծ է երասխի հատվածում իր այցը ուշացած էր միևնույնը, որովհետեւ եթե ինքը գար եւ գնար Սյունիք, չէր լինի Գեղարքունիքը, հետո չէր լինի երասխը, այսինքն այդ ամբողջ լարարությունը տեղի չէր ունենա։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ այս ամենի ֆոնին վերջի վերջո թե Ռուսաստանը եւ թե ՀԱՊԿ-ը հասկացել են, կարծում եմ, որ տարածաշրջանում Հայաստանի ճակատին նույնպես եմ կրկնում, գրված չէ, որ հավերժ պետք է լինի Ռուսաստանի դաշնակից կամ ՀԱՊԿ-ի անդամ։
Այնպես որ այստեղ բավականին հետաքրքիր հետաքրքիր բաներ են տեղի ունենում, որոնք որ կրկին գնում ենք աշխարհակաղակական խաղերի դաշտ եւ գերտերությունները փորձում մրցավազքի մեջ են մտել եւ փորձում են ամեն մեկը իրենով հրապուրի Հայաստանին։ Պարոն Հովանեսյան, բայց այս պահին տարածաշրջանում Ռուսաստանի դերը վտանգված է ըստ ձեզ։ Եթե մենք տարածաշրջան ասելով ունենք Արցախում, Արցախում ներկայությունը վտանգված չէ։ Բայց եթե մենք տարածաշրջան ասելով նկատի ունենք Հայաստանում, եթե այս կերպ շարունակվելու դեպքում, այսինքն եթե այսպես երկար գնա, վտանգված է, որովհետև իրականում ո՞ն է Ռուսաստանի դերը Հայաստանում, որ վերջի վերջո նաև Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովի, քանի որ կան բազմաթիվ, հիմի չթվարկեմ, թե ինչպիսի հենց Հայաստանի եւ Ռուսաստանի միջև կնքված պայմանագրեր կան ռազմական, որոնցով որ նա ապարտավորվում է որոշակի աջակցություն նաև ցուցաբերել, բայց մենք այսօր ունենք Գեղարքունիքի մարզում, Արարատի մարզում, Սյունիքի մարզում, նաև ինչու՞ չէ Տավուշի մարզում, խնդիրներ, որը որ Ռուսաստանը կարծես թե չի լուծում եւ անընդհատ վկայակոչում է այս կամ այն սահմանազատում, այսինքն պատճառներ անընդհատ գտնում եւ չի լուծում։ Եվ այստեղից հնարավոր է, որ Ռուսաստանը այս իր բնավորությամբ եւ իր քայլերով հնարավոր է, որ ինքը իրեն դուրս մղի, ոչ թե մենք դուրս մղենք, ինքը իրեն դուրս մղի։ Այո, որովհետեւ ինքսինքեն Ռուսաստանը տանում է Հայաստանում, կարծես թե իմ մոտ այդպեսի տպավորություն է, որ Ռուսաստանը հակառուսական տրամադրություններ է Հայաստանում ստեղծում, իմ մոտ այդպեսի տպավորություն է, իր քայլերով, իր կատարած գործողություններով նա կարծես հակառուսական տրամադրություններ է ստեղծում։ Իսկ տեղը ով կգա, ցավոք սրտի ես չէի ուզի այդ հարցին պատասխանել, որովհետև ես կուզեմ, որ ոչ մեկի տեղը ոչ մեկ չգա, ոչ մեկը տեղը տեղ չունենա այստեղ, նախ ոչ մեկ տեղ չունենա Հայաստանում, Հայաստանում տեղ ունենա միայն հայկական բանակը եւ հայկական տնտեսությունը եւ ընդհանրապես Հայաստանը Հայաստանում տեղ ունենա, բայց եթե մենք խոսում ենք ռազմավարական գործընկերության մասին, ապա Հայաստանը պետք է ռազմավարական գործընկերության շրջանակներում եւ գործընկերություն այդ ռազմավարական գործընկերություն ունենա թե Ռուսաստանի հետ եւ ընդհանրապես թե Եվրոմիության հետ եւ թե Արևմուտքի հետ եւ ինչու՞ չէ նաեւ Իրանի հետ, պետք է մենք կարողանանք ճկուն քաղաքականություն, ռազմական մեր քաղաքականությունը լինի ճկուն եւ մենք կարողանանք բոլորի հետ հարաբերություններ պահպանել, բայց մենք թույլ չպետք է տանք սահմաններն անցել, գծերն անցնել, այսօր մենք թույլ ենք տվել եւ Ռուսաստանը գալիս է մեզ պաշտպանելու եւ կարծես թե մեր բանակը այստեղ անելիք չունի եւ Ռուսաստանն է գալիս պաշտպանելու, որովհետեւ ռուսական դրոշից ավելի շատ է ադրբեջանցին վախենում, քան հայկական դրոշից։ Բայց վախենում է պարոն Հովանեսյան։ Դե Ադրբեջանի թիկունքում էլ Թուրքիան է, կա այդ վախը ամեն դեպքում, թե պարզապես ինչ-որ կապվածություն կա դաշնակցային, ինչ-որ հարցերում համաձայնեցվածություն կա, դա չեն ուզում խախտել։ Չէ, ես ավելի շատ կասեմ, ոչ թե վախենում են, որ կլինի, չգիտեմ, կպարտվեն Ռուսաստանին, եթե բախում լինի, այլ պարզապես վախենում են, որ Ռուսաստանի հետ բախման չգնան, որպեսզի դա հետագայում չբերի թշնամություն, քանի որ տարածաշրջանում առանց այդ է փխրուն է իրավիճակը եւ այլն, թշնամիները շատ են այս փոքր տարածքում, միմյանց բավականին շատ թշնամիներ կան, եւ թե Թուրքիան թե Ադրբեջանը այս փուլում գոնե շահագրգռված չեն, որ Ռուսաստանին ընկալեն որպես թշնամի։ Բայց Ռուսաստանը պատրաստ է բախման այս պահին։ Եթե մեր տարածաշրջանում նկատենք, ես կարող եմ ասել, եւ ընդհանրապես աշխարհում Ռուսաստանը ոչ մի պատերազմի պատրաստ չէ հիմա։ Պարոն Հովանեսյան, ուզում եմ կրկին հապկից խոսենք, մենք եթե հապկին դիտարկում ենք որպես մեր անվտանգության մի երաշխավոր, հապկը չի լինում, մենք ունենք այլ տարբերակ հապկին փոխարինող։ Չունենք, մենք չունենք ոչ մի տարբերակ, այսինքն եթե մենք ռազմական ալյանսներից են խոսում, մենք միայն հապկի անդամ ենք եւ միայն հապկը կարող է որոշակի ռազմական աջակցություն մեզ ցուցաբերել։ Մնացած բոլոր դեպքերում, եթե օրինակ դիտարկենք Ֆրանսիան, հա,
Ֆրանսիան էլ Մակեի մանդատով միայն կարող է եւ այնտեղ էլ ռուսները կարող են վետո դնել եւ ոչ մի աջակցություն չլինի։ Այնպես որ բավականին խառնի ճաղանչ է այստեղ իրավիճակը, բայց հապ կոչվածն էլ ինքը պարզապես Իրանով է ռազմական ալյանս, ինքը կենսունակ չէ եւ դա հենց ապացուցեց այս իրավիճակը, որը որ մենք հայտնվել ենք, եւ ՀԱՊԿ-ը հիմա նաեւ պետք է ասեմ փորձում է փրկել իր պատիվը, իր խարխլված դիմագիծը, իմիջը, որովհետեւ իրականում արդեն աշխարհն է սկսել է ՀԱՊԿ-ին ընկալել որպես ֆիկտիվնի, այսպես մի կառույց, որը սպասարկում է 1-2 պետության աշխարհակաղակական շահերը։ Պարոն Վանիսյան, իսկ այս պահին որ քննարկվում է համանախագահության հարցը, նախագահության հարցը ՀԱՊԿ-ում Հայաստանի, մեզ համար սա ինչ նշանակություն կարող է ունենալ, մեր օգտին մենք փոփոխություններ կարող ենք այդ դերով անել արդեն։ Սա սովորական ընթացակարգ է, որ գլխավոր քարտուղարությունը անցնում է Հայաստանի Հանրապետությանը, եւ այնպես չէ, որ այնտեղ ազգությամբ հայ է, ռուս է, կամ չգիտեմ, մեկ այլ ազգ է, եւ իր երկրի համար ինքը կամ այլ պետության ներկայացուցիչ է, իր երկրի համար ինքը լավ ինչ-որ բաներ է անելու, որովհետեւ սա կոլեգիալ կառավարում է եւ կոլեգիալ կառավարումով է իրականացվում հետագա գործողությունները եւ ընթացքը։ Այնուամենայնիվ սեփական, այսպես, նախագահությունը լավ է, որովհետև այս իրավիճակում հատկապես, որովհետև մենք հենց առաջի ձեռքից հնարավորություն կունենանք ներկայացնելու այդ կոլեգիալ կառավարմանը, որթե ինչ է տեղի ունենում։ Տեսեք, ԶԱՍ-ը եկավ, անձամբ գնաց երաստեսավ, միջև չէր գալիս, հիմա եկավ, գնաց, տեսավ, եւ արդեն ասում է, որ ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությանը, ՀԱՊԿ-ի անդամ Հայաստանի Հանրապետությանը ազգային անվտանգությանը սպառնալիք է։ Այսինքն մենք կարող ենք հենց առաջի ձեռքից սա ներկայացնել, միայն այս առումով, թե չէ մնացած առումով որոշում ներկայացնել, հայտարարություններ տարածել եւ այլն ոչինչ չեն կարողանալ։ Պարոն Վանեսյան, ուզում եմ վերադառնանք երաշխ, մենք այս թեման չենք քննարկել, ուզում եմ ձեզ հետ անդրադարձ կատարենք սրան, մենք ձեզ հետ շատ ենք քննարկել փոքր տեղային մարտերի մասին պատերազմից հետո, բայց երաշխի դեպքը կոնկրետ ամենամասշտաբայինն էր պատերազմից հետո։ Սա ուղիղ պատերազմի է տանում մեզ, թե դեռ չավարտված պատերազմի արդյունքներն են սրանք։ Ես մի փոքր համամիտ չեմ ձեր հետ, որովհետև ոչ թե երաշխն էր ամենամասշտաբայինը, այլ Գեղարքունիքում վերջի բախումներ ամենամասշտաբայինը, եւ կարելի ասել, որ այդ չարաբաստիկ փաստաթղթի ստորագրումից հետո դա առաջին նմանատիպ բախումներ, նմանատիպ զենգզինամթերքի օգտագործումով։ Երաշխում, այո, տեղի ունեցան ռազմական որոշակի գործողություններ, եւ հիմա էլ նրանք մտադիր են որոշակի դիրքեր գravel իրենց վերահսկողության տակ վերցնել, եւ այնպես չէ, որ այնտեղ ամեն ինչ հանդարտվեց, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ իրականում Ադրբեջանը դեռևս շարունակելու է որոշակի սադրանքների գնալ եւ որոշակի լարվածություն մտցնել, եւ փորձելու է այդ լարվածությունների միջոցով Հայաստանից կորզել առավելագույնը, ինչ հնարավոր է, ինչ անհնար է, այսինքն ամեն ինչ անելու է, որ իր հաղթողի, այսպես, հոգեբանությամբ մեզ պարտվողի հոգեբանություն պարտադրի։ Կանգնեցնող չի լինելու աշխարհը այս դեպքում որևէ քայլ չպիտի ձեռնարկի։ Ես ձեր հարցին փորձեմ հարցով պատասխանել, երբ մենք ազատագրեցինք Արցախի եւ այդ հարակից շրջաների հատվածները, աշխարը հայտարարություններ էր տարածում եւ աշխարը ոչինչ չէր անում, այսպես Ադրբեջանը անդադ բողոքում էր, բայց այնուամենայնիվ այդ տարածքները մեր վերահսկողության տակ էին գտնվում, մեր զինված ուժերի վերահսկողության տակ էին գտնվում, մենք այնտեղ կատարում են գործողություններ տարբեր տեսակի գյուղատնտեսական, շինարարական եւ այլն։ Աշխարհը ընդամենը հայտարարություններ էր տարածում։ Ուզում եմ ասեմ, որ աշխարհի տարածած հայտարարությունները տվյալ դեպքում այդքան էլ էական չեն։ Այլ խաղացողների հայտարարություններն են էական, որը որ մենք այսօր զգում ենք հենց մեր մաշկի վրա, կոնկրետ մենք այսօր դա զգում ենք, վերադառնամ կրկին Ռուսաստանին եւ Ամերիկային, իրենց այս ամբողջ խաղարկությունը, որ տեղի ունենում վերջին մեկ ամսում, արդեն տեսանելի է։ Բայց մենք կարող ենք համեմատության մեջ դնել 94-ի մեր հաղթանակը եւ 2021-ի Ադրբեջանի հաղթանակը։ Ինչ իմաստով։ Այն իմաստով, որ նույն քաղաքականությունը չէր վարվում, Հայաստանը վստահաբար այնպես չէր վարվում, ինչպես այսօր Ադրբեջանն է անում։ Գիտեք, մենք հաղթեցինք, մենք վերցրեցինք մեր տարածքները եւ մենք կանգնեցինք մեր տեղում։ Գիտեք չեմ, Ադրբեջանը
այնպես չի, որ փորձ է կատարում, չգիտեմ, իր հաղթել հաղթական այդ տրամադրությունները, այսպես շրայլել եւ այլն, Ադրբեջանը փորձ է կատարում իր հաղթանակը, իր հաղթությունը ամրագրել։ Ամրագրել ոչ միայն փաստաթղթերի միջոցով, այլ նաև ամրագրել դիրքերի միջոցով։ Այսինքն նա փորձում է որոշակի դիրքեր գրավել, որոնք որ գերակշռող են, եւ այդ դիրքերի միջոցով իր հաղթանակը ամրապնդել։ Տեսեք, մենք կանգ ենք առել այնտեղ, որտեղ որ մեզ հարմար է եղել։ Այսինքն որտեղ որ գերակշռող է եղել, մենք այդտեղ կանգ ենք առել։ Եվ մեզ տվյալ դեպքում մեր հաղթանակը, ճիշտն ասած, համեմատելու չի Ադրբեջանի այս հաղթանակի հետ, որովհետեւ մեր հաղթանակը եղել է տվյալ շրջանում ապրող էթնիկ միավորումների, տվյալ դեպքում հայերի համար եւ դարերով այդտեղ ապրողների համար, իսկ Ադրբեջանը դարերով ապրողներին այդտեղից հանեց Հադրութը, Շուշին, Քարվաճառը եւ մնացած բոլոր բնակավայրը, այդտեղից հանեց հայերին, այսինքն հայաթափում է, եւ Հայաստանի եւ Ադրբեջանի հաղթանակների տարբերությունն այն է, երբ որ մենք Քարվաճառը ազատագրել ենք, եղել է առաջարկ, որ բնակիչները այդտեղից դուրս չգան, որովհետև հիմնականում Քարվաճառը եղել է քրդաբնակ, եւ առաջարկ է եղել, որ դուրս մի եկեք, նրանք իրենց հանկարծ դուրս են եկել։ Այս դեպքում պարզապես հայերին, թե Հադրութից եւ թե Շուշից եւ ընդհանրապես ամբողջ տարածաշրջանից պարտադիր հանել են, ովքեր որ մնացել են, նրանց ենթարկել են կտանքների եւ սպանել են։ Ու ինչ եմ ուզում ասել, որ հաղթանակները տարբեր են, եւ սրանք Ադրբեջանը փորձում է իր այդ տարբերվող հաղթանակը ամրագրել նույն մեր ձեռագրով, որ մենք ենք արել, այսինքն մենք ամրագրել ենք մեր համար կարևոր դիրքեր, բարձրադիր դիրքեր, եւ տեղակայվել ենք եւ իրականացնում ենք հերթապահություն մարտական։ Ակնհայտ է այսօր, որ պատերազմից հետո սահմանային հարցերը արդեն տեղափոխվել են հայ-ադրբեջանական սահման։ Արցախի մասին այս պահին այդքան շատ չի խոսվում, որքան որ պատերազմից անմիջապես հետո էր անընդհատ խոսվում, կենտրոնացումը միայն Արցախում էր։ Ինչու է այսպես արվել, պան Հովանեսյան, եւ Արցախի հետ կապված ինչի կարելի է սպասել։ Ճիշտ եք նկատում, որ պատերազմի ակտիվ փուլի ավարտից հետո մենք այլևս սկսեցինք Արցախի մասին քիչ խոսել, ավելի շատ խոսել, որքան որ այդ ժամանակ մեր ականջների համար խորթ էր Սյունիքի մասին, Գեղարքունիքի մասին, եւ կարծես թե առաջնային պլան եկան հենց սրանք, եւ վերջին շրջանում նաեւ Արարատի մարզը հենց առաջնային պլան եկավ այս ամենը, եւ սա չխորանան պատճառների մեջ, պետք է ասեմ, որ Արցախի ճակատագիրը այս պահին արկախված է, կարծես թե սառեցված է, եւ այնտեղ ապրողները, արցախցիները, արցախահայությունը կարծես թե այս կարգավիճակով հիմնավորվել է, եւ ռուս խաղապահների մեջ է տեսնում իր անվտանգության պահպանումը։ Հիմա սա լավ է, թե վատ է, մի կողմ դնենք, փաստացի մարդիկ իրենց անվտանգությունը տեսնում են ռուս խաղապահների մեջ։ Իսկ ինչ վերաբերվում է Սյունիքի եւ մնացած մեր տարածաշրջանների առումով, սա սուվերեն տարածքներ են, որոնց գոնե սա իրավաբանորեն կարող ենք մենք սա անդադ վկայակոչել եւ առաջնանել, բայց սա չի նշանակում, որ մենք մեր սուվերեն տարածք ասելով ձեռքերը ցալած պետք է նստենք եւ ոչինչ չանենք, որովհետեւ Ադրբեջանը կանգ չի առնելու, եւ ոչ միայն Ադրբեջանը, Թուրքիան ավելի ճիշտ, կանգ չեն առնելու, եւ իրենք փորձելու են ստեղծել պանթուրքիզմի այդ գաղափարախոսության հիմքի վրա ստեղծված միասնական Թուրքիան, եւ ինչու՞ չէ, նաեւ իրենք որոշակի ժամանակ հետո ստեղծելու են Թուրան ռազմական ալյանսը թուրք-ադրբեջանական, դրա մասին դեպի ես խոսել եմ դեռևս պատերազմից առաջ։ Այս առումով վտանգավոր է, եւ մենք պետք է սա գիտակցենք եւ հասկանանք, եւ չպետք է մենք մտածենք, որ ապրում ենք եվրոպական ինչ-որ մի տարածքում, որտեղ որ չկան ռազմական բախումներ եւ որտեղ որ չկա ոչինչ, եւ մենք կարող ենք հանգիստ, մենք բանակ չունենանք կամ ունենանք սահմանափակ քանակով բանակ, այնքան որ այսպես սիմվոլիկ, պետք է շատ լուրջ մտածենք, եւ իրականում մենք մեր թե ռազմարդյունաբերությունը, եւ թե սպառազինությունը, եւ թե ընդհանրապես բանակը պետք է բերենք շատ
շատ բարձր դիրքի եւ կարողանանք հենց հայկական բանակով իրականացնել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի պաշտպանությունը։ Մի վերջին հարց եմ ուզում ձեզ տալ։ Գիտեմ, որ պատերազմից հետո երկար ժամանակ դուք չեիք եղել Արցախում, բայց վերջերս այցելել եք։ Այսօր էլ շատերի մոտ վախը կա այցելել Արցախ։ Դուք որպես ռազմական փորձագետ, որպես ոլորտին տիրապետող մարդ, ինչպես կմեկնաբանեք այդ վտանգավորությունը, կա թե ոչ, եւ ինչպես մարդկանց օգնել, ցույց տալ, որ այդ ճանապարհը բաց է մեզ համար եւ մենք պիտի գնանք անպայման։ Ֆիզիկապես անվտանգ է ճանապարհը եւ ֆիզիկապես կարելի է գնալ, նույնիսկ ճանապարհի ցանկացած հատվածներում կարելի է կանգնել, հանգստանալ, չգիտեմ, անվտանգ է։ Սակայն հոգեպես իսկապես առաջի այցը բավականին ծանր է եղել եւ այդ հոգեկան ծանրությունը իրականում կարողացավ մեղմել հենց արցախցիներով, որովհետև արցախցիները ցույց տվեցին, որ իրանք թեկուզ այս կերպ շարունակում են ապրել այդ հողի վրա, եւ մենք պարտավոր ենք, եթե իրենք իրենց մեջ ուժ են գտել, կորցնելով այդ ամեն ինչը, միևնույն ժամանակ չեն գնում եւ ապրում են այդ հողի վրա, եւ մենք պարտավոր ենք ուժեղ լինել, աջակցել արցախահայությանը, որպեսզի իրենք եւս այդ հողի վրա ապրեն։ Ընդհանրապես պետք է ասեմ, որ այսօր քան երբևէ ամբողջ հայությունը պետք է լինի արցախահայության կողքը։ Անկախ նրանից համաձայն են քաղաքական հայացքների հետ, համաձայն չեն, առաջնորդին մենք հայ ենք։ Եվ այս առումով ես այնտեղ հետաքրքիր բան նկատեցի, անդադ ինձ հարցնում են՝ դուք մեզ թողնում եք։ Այս հարցադրումը, որ շատ ավելի էր ինձ տանջում, անդադ այդ հարցը ցանկացած իմ ծանոթներին հանդիպելիս, անծանոթներին հանդիպելիս, այդ հարցն էր միշտ հնչում՝ դուք մեզ թողնում եք։ Եվ այսինքն նկատի ունեն ռուսներից հետո գալու են թուրքերը, իրենք դա նկատի ունեն։ Ձերքներից լվանում ենք այն կողմ գնում։ Ինչպես? Ձերքներից լվանում ենք այն կողմ գնում, դա հարցը այդպիսին էր, հարցը այդպիսին էր, եւ պետք է ասեմ, 1-2 հոգի չէ, բոլորը, գրեթե բոլորը այդ հարցը տալիս են, եւ մենք պետք է վստահորեն ասենք, որ չենք թողնում, եւ մեր պայքարը շարունակվում է, եւ մեր պետությունը պետք է գիտակցի եւ գիտակցում է, կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության գոյությունը ուղիղ կապ ունի Արցախի հետ, այնտեղ ապրող հայի հետ ուղիղ կապ ունի։ Եթե չկա Արցախը, եթե Արցախում չի բնակվում հայ, այսինքն նա հայապատկան չի Արցախը, ապա Հայաստանի Հանրապետությունը մի քանի տարի հետո հայաթափվելու է։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան։ Շնորհակալ եմ։ Լրատվական ռադիոն էիք դուք դիտում կամ լսում, սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, այսօր թարմ ուղեղով հաղորդմանը զրուցեցի ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։ Կհանդիպենք։